Սիրելի հայրենակիցներ, եւ հրատեսիլ 2014-ի շրջանակներում ձեզ սպասում է աննախադեպ հումորային երաժշտական ծրագիր Վիտամին Ակումբի եւ իհարկե Արամեն Պետրիի մասնակցությամբ։ Մարսել, ապրիլի 20, Բրյուսել, ապրիլի 21 եւ ամենավերջում հանդիպում ենք իհարկե Կոպենհագենում մայիսի 7-ին։ Միասին աջակցենք Եվրատեսիլին մեր մասնակցին։ Հայաստան! Հայաստան! Հաջորդ սիրված համարը կոչվում է Ընդունելություն կոնսերվատորիայում։ Դիմավորեք Արամեն Պետրի Տիկո եւ Վաչե։ Հաջորդը տենանք ինչ ա լինելու։ Երկի տղա ջան։ Ջահել կյանքս միակամից դառնացավ, երբ սիրելիս առած պատճառ հերացավ, առաջիս էր իման մորած, սրտիս վրա սիրո հետ մնաց, սիրո բուլներն ավաղ, էլ չը մնաց. Ստոպ, տղա ջան, մեր կյանքը դառնացավ, ստոպ, տղա ջան, ես ինչ ես անում, դու չէ երգեցիր, է երկեցիր վրեքներս, ես ինչ ես անում, տղա ջան։ Մի երկու օր առաջ էլ պապա տեր զանգե, հեռախոսով երկեց վրեքներս, ընես որ դու ընդունված ես ուդի բաժին, գնա մի տարուց կգաս։ Գնա։ Բացխի։ Որտև մի տարուց հազվել ճարես ուդ, գնա տղա ջան։ Հենց ինչ վիճակա։ Ես գիտես ինչա 15 հոգի անվճար 30 հոգի վճարով ենք ընդունել, այսինքն տեղերը վրծա։ Վերջ, հա։ Ընդունենք։ Բայց ուր ես գնում մի ոպե լիքը դիմորդ կա։ Տեղ չունենք, ո՞նց ենք այդ դիմորդներին ընդունելու։ Չենք ընդունելու, կտրում են գնում են։ Բայց ուրեմն կտրում։ Կտրում ենք, որտե մարդիկ եկե հասել, հո չենք պահի, կտրում ենք։ Գալիսա կտրում ենք, հաջորդը։ Հաջորդը։ Բարեձես։ Ես ինչ ձևս մտնում։ Ես ինչ ձևս բարևում, մյա դուրս է։ Հաջորդը։ Հաջորդը։ Բայց ես ուղակի բարևում։ Ես գորում ես։ Գորում ես։ Հազնաժողով ինձ նախակայում է գորում ես։ Մյա դուրս շփրտի։ Դուրս։ Զերիները։ Փոփում ես օրը ի՞նչ։ Հաջորդը կտրաֆարտվի։ Հաջորդը։ Դուրս շփրտվի։ Դուրս։ Շարժացա այս ձևը ձեզ պահում ես։ Ես կբողոքեմ կրթության եւ գիտության աշոցիան։ Լավ երկի ինչ պտի դու երկես է, երկինը։ I was born by the river, yeah, in a cinnamon. Oh, my poor mother, she can hardly pay the price. Ստոպ, տղա ջան, այդ գուսյանական երկերով ոչ մեկի չես զարմացնի այսօր։ Դու գոնե Ջորջ Բենսոնին գիտես։ Nothing's gonna change my love. Դու Ջորջ Բենսոնին ով չգիտի։ Հələ մի րոպե, John Legend. We're just ordinary people. We don't know which way to go. Մտեղ չկա։ Take it slow. Լավ տղա ջան, լսա դու ընդհանրապես ինչի ես ուզում ընդունվես կոնսերվատորիա։ Ես ուզում եմ ընդունվել կոնսերվատորիա, ավարտել գերազանց եւ դառնալ հայտնի էստրադային երգիչ։ Կարողա գիտես ռեստորան ես եկել։ Եսի կոնսերվատորիա տղա ջան, ստեղ մարդիկ ընդունվում, սովորում, ավարտում ու ոչի բան չեն դառնում, հետում կորում են։ Դու էսի գիտ ռեստորան չի սկու համար հայտնի երկ։ Էլ մի րոպե, դու տղա ես։ Դու բաբշե տղա ես։ Հա։ Յո։ Ա դու բաբշե։ Հաջորդը, հաջորդը։ Դու ես կարամ աղջիկա ձենով երկեմ։ Trying to make it go to rehab, I said no. Բողոքում դու հա ոնց ես։ Ոնց ես։ Yes, I'm right. Լավ, էքսելենցիոնը լթարգի։ Դու, բայց դու պետք է Հայաստանում էլ աշխատես, չէ՞։ Դու հայերեն գունեկարում ես։ Հայերեն, հայերեն։ Երևանի գիշերներում լուսնի ապսեն է գլորվում։ Հա, բայց դու փողը պետք է աշխատես, չէ՞։ Երևանի գիշերներում լուսնի ապսեն է գլորվում։ Ու հրավոր ալ մարզան։ Իսկ ավելի շատ, հլ ավելի շատ։ Երևան, Երևան գնալու են, հիմնական Երևանում մնալու են, Երևան, Երևան գնալու են։ Իսկ եթե ավելի շատ, ավելի շատ փող։ Երևանը, Երևանը, Երևանը։ Լավ, լավ, տղա ջան, չասինք այդքան ու դու գյորմամիշ ես, մի քիչ հանգստացի։
Լսի Թոմասյան, նա ինչ եմ ասում, տեղ չունենք, արին մի հատ խնդիրներ, մեր փորձություն էր, փորձություն։ Փորձություն սենց, քո համերգն է, 5000 հոգի եկել է դալ։ 5000! Նստած են դալիճում, համերգդ վերջացել է և մարդիկ չեն գնում, ոնց ես քշելու այդ մարդկանց։ Չեն գնում, նստել են, չեն գնում։ Եպոնիա պերենսայ, մադամ թութայնա պերենսայ։ Լավ, բայց ոնց է չլնի մի երեք հոգի կլասիկա սիրող կլնի կմնա։ Ովի նգան նգան են զինար են ամ է վիմով է են զինար են Համաձայն է մետի հաստատ կսատ կսնի, իրան, ոսկեր չկան։ Լավ, մի հատ է փորձություն, ուշադիր լսի, համերգիտ նախորենա, կես չուզողները, պատկերացրա եկել են գիշերը, բերանդ կլեել են։ Ինչ ես տենց նայ, մետ 02 նայ, ամբողջ օրը կլեյած բերանով երկիշներ են վխտում փողոսը։ 5000 հոգի կեզ ասպասում, 5000 հոգի կեզ ասպասում, բերանը կլեյած, ոնց ես երկելու, տղա ջան։ Սա տաղանդով է, բայց տեղ չունենք, չէ, տարբերակ չկա։ Լսի հելալա, պատկերացրա սենց մի բանը, համերգիտ նախորեին, քո կոնկուրենտները, չուզողները եկել են և լեզուտ կտրել են։ Ինչ ես տես նայմ, 02-նայի ամբողջ օրը կադրած լեզուներով երկիշները վխտում են, տղա ջան։ Մի հատ հիմա լեզուդ կտրածա 5000 հոգի եկել։ 5000 հոգի, 5000 հոգի։ Ո՞նց ես երկելու։ Քեհեցին, քեհեցին են, թունանանա քեհյան են, նեկան են կարմեր է դու Հայաստանի կողմ են կան։ Չկա, Թոմասյան, հաստատ չկա, ոչ մի տեղ չկա։ Հելը մեր գնանայի, հելը գնանայի կարողան դե տեղ ունենք, հելը, մեզ տղային պտի ընդունենք, չենք կարա, տղա ջան, արի նստի, դու ընդունված ես, ապրես, դու շատ տաղանդավոր տղա ես կեցես։ Ես հավատացեք, ես կաշխատեմ շատ, շնորհակալություն։ Այո, այո, ես հավատում եմ։ Չէ, Թոմասյան, ոչ մի տեղ էլ չկա։ Երկի, ինչ ես երկելու։ Ինչ երկել։ Երկի տղա ջան, մի հատ դու շփրտվի։ Ես ինձ ձեզ ես խոսում հանդարտ։ Արամ է պետի ձեր ծափահարությունները Արամին եւս մեկան։ Աչե, դիգրա։ Շնորհակալություն, կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին, Նորույթ Ֆասնետի կողմից։ Այսուհետ կարող եք ունենալ ցանկացած երկրի վիրտուալ հեռախոսահամարներ գտնվելով Հայաստանում, իսկ իմանալու համար, թե դա ձեր ինչինը պետք, զանգահարեք 54 73 20, Ֆասնետ կապի լավագույն ուղի։